Այ մատանին։ Այնտեղից կնոջս նկարի մոտից եմ գտել։ Ես ոչ մի բանից տեղյակ չեմ։ Մտածում եմ կարող է Միշոն իմանա։ Փաստը մնում է փաստ, որ հիմա ստեղի տնօրենը ես եմ։ Այո, ճիշտ է ասում։ Այս հարցը ես ինձ չեմ թողելու։ Շատ չուրախանաս հարցը։ Սա իսկական սադիզմ է։ Պարոն Ֆարադեյ, նոր ով էր կամքի ուժից խոսում։ Կարող է դուք չէիք։ Այո, ես էի։ Ես գիտեի եկել եմ մարզասրահ, բայց պարզվում է եկել եմ տանջասրահ։ Եթե դրան գործից չեք անել, ես այս հարցը ինձնով եմ լուծելու։ Ու ինչ ես անելու, շատ հետաքրքիր է։ Նենց եմ անելու, որ ինքը ինքնակամ այդ գործից դուրս գա։ Դուրս չգա, է փախնի։ Մատանին ով որ վաճառել է, Սերոփը, Միշոյի հայրն է։ Ոնց։ Ու ինքը ասում է, որ Միշոն է մատանին տուն բերել։